Այդ մարտահրավերը ընդունում է թե չէ։ Մի հոգի կա, 63 երկրի քաղաքացի է, ասում է, ես վստահ եմ, որ ես բան եմ անելու, դառնալու եմ բան, վարչապետ։ Ուրեմն, հələ տեսեք, երկու հանգամանք եմ ասում։ Ուրեմն ինքը ոչ ընտրություններին մասնակցում է, ոչ վարչապետի թեկնածու է, ոչ պատգամավորի թեկնածու է, բայց ինքը վստահ է, որ հաղթելու է։ Բայց նրանք, ովքեր որ մասնակցում են, այսինքն դե յուրե համ պատգամավոր, համ մասնակցում են, համ պատգամավորի թեկնածու են, համ վարչապետի, թե բա նրանք ինչ ասեն։ Բայց այստեղ ուրիշ խնդիր կա։ Մի անգամ այդքան ասելուց հետո հղում չեն անում ժողովրդին։ Ասում են, մենք վստահ ենք, որ հաղթելու են, բայց մի հատ նախադասություն չկա, որ մենք վստահ ենք, որ մեր ժողովուրդը գալու է մեզ ընտրի։ Էդ եմ ասում, ինչ որ տեղեր ասել են, ղրկել են։ Ղրկել են, ասել են գնա։ Ու այդ երիտասարդը ուղղակի խաբար չի իր հետ։ Հիմա ինչ է, հիմա ինքը ամեն օրվա հետ, ասում եմ, ամեն օրվա հետ դառնում է ավելի ու ավելի բոմժ։ Ավելի ու ավելի բոմժ։ Ու ստեղ մենք ոչ մի մեղք չունենք։ Ու այս պրոցեսը շարունակվելու է։ Ու հաջորդ գործոնը, որ այս ուժերը չհաղթահարեն անցողիկ շեմը։ Իրանք գալիս են այս ամբիոնից բաներ են խոսում, մեր վրա հղում անելով, բայց ժողովուրդը հետև ուրիշ բան դռնփակ նիստ ելներ։ Բայց իրանք եկել են այս ամբիոնից խոսում են, որ մենք թոշակը չենք բարձրացրել։ Քանի հոգի վրա վրա ասում են, չէ, թոշակը ինչ թոշակ է բարձր, թոշակը չի բարձրացել։ Հայաստանի Հանրապետության քանի 600,000, թե 4 660,000 քաղաքացի արդեն այդ բարձրացրած թոշակը ստացել է։ Իրանք այս ամբիոնից գալիս խոսում են, ոնց կարա ասենց քաղաքական ուժ ընդհանրապես ձայն ստանա։ Իրանք գալիս են այս ամբիոնից խոսում են, որ ըստ էության առողջության ապահովագրության համակարգը, չնայած մենք հայտարարել ենք, որ ներդրված է, դա ձախողված համակարգ է։ Երեկ ստեղ բաներ են խոսում, ուզում էի հասկանալ, այս մարդիկ ինչի մասին են խոսում։ Ինչի մասին են խոսում։ Այսինքն գալ, ժողովրդին ասել շունուշանգյալ, ժեղ, բոշա, հետո սկսել ասել, ապացուցել ակնհայտ բաներ ու հետո գնալ հաղթահարել շեմը, կներեք, իմ քաղաքական զգացողությունը թույլ է տալիս, որ ես պնդեմ, որ եթե մենք այս պատկերը առավել բացված ներկայացնենք, մենք իրոք հաղթահարելու ենք այս նախկին ներկա բանավեճ։ Փաստորեն ես հասկացա, որ մենք 300 դպրոց չենք կառուցում։ Ես հասկացա, որ մենք դպրոց ընդհանրապես չենք կառուցում։ Հա, որ մենք դպրոց փակում ենք։ Բա այդ գիտեք ինչ, այդտեղ շատ կարևոր մի հանգամանք կա։ Իրանք վերջին անգամ այդ դպրոցները, որ ասում են մենք փակում ենք, ե՞րբ են եղել այդ դպրոցներում։ Այդ դպրոցներում, այդ այսպես կոչված դպրոցներում։ Բայց այդ դպրոցները, այսպես կոչված դպրոցները իրանց պետք է, որովհետև իրանց պետք է, որ այդ դպրոց, այդ մեր երեխեքը այդ դպրոցներում անցկացնեն 10 տարի, որ այդպես էլ կրթություն չստանան, որ արդյունքում շալվար ունենալու հնարավորությունից նույնիսկ զուրկ ելնեն, որ արդյունքում այդ երեխեքի շալվար ունենալու հույսը իրանց վրա լինի, ընտրակաշառք բաժանողներ էին ընտրակաշառքի բանը, որ վերջում էլ, վերջում էլ, մի հատ ասենք, ենթադրենք բան են, одноразовый շալվար շպրտեն այդ երեխեքի երեսին, հետևներից էլ ասեն, արա, այ բոշեք, այ լնգուլավազներ։ Էս այսպես կոչված ավերակներ իրանց պետք են, որովհետև այդ դպրոցից դուրս եկածը հիմնականում սևագործ բանվոր կարա ալնի, որ իրանց բրիգադներում, կալուգաներում եւ տարբեր տեղերում ավտոների վագոնների տակ քնելով, ամիսներով չլողանալով, բա այդ երեխեքը գիտեք ինչ են սպորտիվկով, որովհետև դուք իրանց տարել եք աշխատեցնելու եւ հետ եք ուղարկել այդ սպորտիվկով, Որ իրանք գնան օտար երկրներում ձեզ ծառայեն, մի բառ ռուսերեն դաժե չիմանան, որ ձեր կառուցած ստրկությունից ազատվելու հնարավորություն չունենան, որ դաժե առանց ձեր թույլտվության ոչ կարենան շնչեն, որ արտաշնչեն, որ վերջում էլ այդ երեխեքին ասեք, այ ինչ բան, շունուշանգյալ եւ ժեղ, բա իհարկե պետք են։ Բա եկեք գնանք մեր կառուցած դպրոցը։ Այդ մեր կառուցած դպրոցներից դուրս եկած երեխեքը ձեզ դաս կտան, դուք ընդհանրապես շանս չունեք այն հասարակության մեջ, որը ձևավորվել է, բա մանկապարտեզ չեն, մանկապարտեզները սերունդը ցեխերի մեջ է մեծացել։ Ցեխերի մեջ բառից բուն իմաստով։ Բա դուք պետք է ցեխերի մեջ երեխեքին պահեք ու մեծացնեք, որ վերջում հնարավորություն ունենաք ասեք շունուշանգյալ։ Որովհետև այն երեխեքը, որը այսօրվա մեր կառուցած մանկապարտեզ են մտնում եւ այսօրվա մեր կառուցած դպրոց են մտնում, այդ դպրոցից դուրս եկող երեխեքի հարությունում դուք շանս չունեք, դուք բացի շունուշանգյալից ուրիշ որևէ կարգավիճակ չեք կարա ունենաք։ Չեք կարա ունենաք։ Դուք ընդհանրապես ով եք։ Դուք ընդհանրապես ով եք։ Ես այդ պատերազմի եռագլուխ, քառագլուխ կուսակցություններին եմ ասում, պլյուս սրբապիղծ կտրիչներին։ Դուք ընդհանրապես ով եք, ինչ եք ձեզնից ներկայացնում։ Դուք շանս ունեք այն հասարակության մեջ, որտեղ կարողանում եք երեխեքին ցեխերի մեջ պահեք։ Այն հասարակության մեջ, որտեղ երեխեքը շալվար չունեն եւ շալվար ունենալու շանս չունեն։ Էս ա ձեր կառուցած եւ ձեր երազած հարությունը։ Մի հատ էլ, պարոն Օհանյան, եկել եք էս ամբիոնից, ասեմ, բան եք, հանրությանը կոչ եք անում։ Հազար ներողություն, ձեր կոչը ո՞ւմ ա հետաքրքիր ընդհանրապես։ Ձեզ կոչը որևէ մեկին, որ հետաքրքիր լիներ, ձեր գոնե ձեր քաղաքական ուժը իր ցուցակում որևէ ձևով կներառեր։ Ես ձեզ խնդրում եմ, անընդհատ կոչ արեք հանրությանը։ Անընդհատ։ Այն ինչքան շատ կոչ անեք, այնքան ավելի ձեր քաղաքական ուժի խորհրդարան չանցնելու շանսերը մեծանալու է։ Այդ պոդկաստը, որ բան են անում, ընդհանրապես էդի նվեր է, ոնց անենք մի քիչ շատ անեն։ Ոնց անենք մի քիչ շատ անեն, որովհետև ինչքան շատ անեն, այնքան իրանց խորհրդարանում հայտնվելու շանսը փոքրանալու է։ Հիմա էլ եկել են ասում են խաղաղություն։ Նախ այս մարդիկ էլի ինչ ապացուցեցին։ Իրանք եկան ասցին, որ այն խաղաղությունը, որը հաստատված է, դա Հայաստանին ձեռնտու չի, դա Հայաստանի շահերից չի բխում, որ դա, այսինքն իրանք ասում են, դե մենք դեմ չենք խաղաղությանը։ Բայց իրանք ուզում են, իրանք ասում են, այ խաղաղությունը մեր ժամանակ էր։ Եկեք նայենք ինչ խաղաղություն ա եղել իրանց ժամանակ։ 98 թվական, 24 զոհ Հայաստան-Ադրբեջան փոխհրաձգության հետևանքով։ 99 թվական, 12 զոհ փոխհրաձգության հետևանքով։ 2000 թվական, 12 զոհ փոխհրաձգության հետևանքով։ 2001 թվական, 3 զոհ սահմանին։ 2002 թվական, 7 զոհ, 2003 թվական, 11 զոհ, 2004 թվական, 8 զոհ, 2005 թվական, 14 զոհ, 2006 թվական, 7 զոհ, 2007 թվական, 7 զոհ, 2008 թվական, 5 զոհ, 2009 թվական, 6 զոհ, 2010 թվական, 10